Բարի մոտես։ Խաղ մի արա։ Վերջ տուր։ Կարող ես բռնել։ Դե արի։ Բռնեցի։ Հայ։ Սա քեզ։ Որդյակ իմ պեսա, դեր ես։ Անուն հոր եվ որդվո, եվ ոգվույն սրպո, Անուն ինչ ենք դնելու։ Չգիտեմ։ Պատկերացնում ես, հիմա նա մեզ լսում է։ Չեմ պատկերացնում, որ հայր եմ դառնալու։ Նրան, խաղում է։ Զանգը հնչեց, ներս անցեք։ Պատերազմի հետևանքով երկրի բնակչությունը խիստ շրջատվել է, իսկ ծնելիությունը նվազել։ Վիճակը շտկելու համար թագավորի հրամանով փակվեցին դեռևս ներսես մեծի օրոք բացված կուսանոցներն ու մենաստանները։ Կույսերին ամուսնանալու իրավունք տրվեց։ Գրագիր! Չտեր, իրավորում ես, օգնեք! Պապ թագավորի քաղաքականության նպատակը հայոց թագավորության վերականգնումն է։ Նրա հեղինակությունը մեծ էր հատկապես ժողովրդական զանգվածների շրջանում։ Ուստի բնավ պատահական չէ, որ ռոմեական պատմիչ Ամիանոսը նրան բնութագրում է որպես եռանդուն, խիզախ և խելոք իշխողի։ Վայ անտեր մնաց սենյակն ապականեց։ Ինչ ես լացում այկ ենք, ոչ եմ մերել, այդ եմ եկել։ Էլ քեզ չեմ թողնելու, լավ իմացիր, չեմ թողնելու։ Thank you.
քշելու։ Լավ էլի ման, մի քիչ հետո։ Մամա կանչում է։ Պի, բա։ Դե հերիք է։ Տուն եկեք, շուտ։ Ձեզ է, չէ։ Դե եկեք ասում եմ։ Տուն եկեք։ Տուն եկեք։ Տուն եկեք։ Ջուր։ Խմի։ Սիրտես չի հովանում։ Աչքդ ճամփին է դրանից է։ Կգան, կհասնեն, սիրտը տեղը կընկնի։ Oh, my God.